Երբես առաջին եկա եւ մայրիկս ու քույրիկս տեսա, ես չգիտեի ինչ անեմ կամ ինչ մտածեմ, որովհետեւ ես կյանքում մայրիկ կամ քույրիկ չեմ տեսել եւ չեմ ունեցել, որ դուրը բացում անում դաս գալիս եմ, ուզում եմ որ միշտ մահասին ասեմ, «Մամ, ինք հասի հաջան»։ Ես իհարկե կյանքս երազել եմ, որ ունենամ ընտանիք ու հիմա իմ երազանքս կատարվելա։